Ողջույն բոլորին, դուք գտնվում եք Arm Comedy ալիքում։ Մենք այսօր գնալու ենք մի հատ լքված շինություն, որտեղ նկարելու ենք շատ հետաքրքիր վիդեո։ Ես ունեցել եմ մի հատ ուրիշ ալիք, որտեղ նկարել եմ տարբեր վիդեոներ ռուսական։ Իսկ հիմա բացել եմ հայկական ալիք, որտեղ մի հատ սկզբից մի հատ շորտ նկարեցի, որտեղ շատ լիքը պրոսմոտր կար։ Հիմա դուք այստեղ կտենեք քանի պրոսմոտր ա, չեմ հիշում։ Եւ իմ վիդեոյի մեջ հիմա կմիանան Դերենիկը Բոլորին բարև։ եւ Էրիկը։ Մենք գնալու ենք այնտեղ, լքված շինություն կա, գնալու ենք այնտեղ վիդեո նկարենք։ Գնացինք։ Գնալը այս լքված շինությունը, կխնդրեմ, մենք հիմա կմտնենք այս լքված շինությունը, բայց մինչ մտնելը կխնդրեմ դնեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին եւ սխմեք զանգակը, որ բաց չթողեք մեր հետագա վիդեոները։ Եւ կփորձեմ վիդեոյի վերջում ըստ այս տվյալների հասկանանք, թե ինչ շինություն է եղել նախկինում։ Գնացինք։ Ես ոնց հասկացա, այստեղ ինչ որ հյուրանոց է եղել, հյուրանոց է եղել։ Առաջարկում եմ գանք ստեղ, առաջարկում եմ գանք ստեղ։ Էլի նկարներ կան, Գեղեցիկ։ այստեղ պատուհան է եղել։ Շինությունը քանդվել է ինձ թվում է ժամանակին, որտեղ քարերը դրանից հեռու են։ Սիրելի հետևորդներ, առաջարկում եմ գնանք մի այլ սենյակ հայտնաբերել ավելի հետաքրքիր, որպեսզի հայտնաբերենք մի այլ հետաքրքիր բաներ։ Գնացինք։ Բաներ, հասկիներ։ Շատ հետաքրքիր ավազներ։ Ես առաջարկում գնանք ուրիշ սենյակ, որտեղ այստեղ հետաքրքիր բան չկա։ Ինձ թվում է ստեղ էլի մաս չկա մտնելու, որտեղ դատարկ սենյակ է։ Ըստ տվյալների ինձ թվում է սա եղել է ինչ-որ տուն, Հյուրանոց։ հյուրանոց։ Դե որովհետեւ տունը սենց մեծ չէր ոչ, շատ մեծ է։ Շատ հետաքրքիր է, հա, սենյակ սենյակի հետևից։ Երևի գնանք ուրիշ սենյակ, որովհետև ինչ սենյակ մտանք, բացի առաջինից հետո բաներ չկան։ Չի վախենալու աստը։ Սենց պատկերացնում եք, ստեղից ընկնենք, ինչ կլինի։ Նայեք ներքև ինչ վախենալու այստեղ էս։ Այն կողմը էլ սրա նման բան կա։ Օй, օй, ինչ է։ Այստեղ էլ է, այստեղ շատ հետաքրքիր է։ Վախենալու։ Սա հաստատ հյուրանոց է եղել։ Ինչ ա եղել։ Նայեք, ստուց ինչ վախենալու տեսարան է, շատ բարձր է։ Ոնց որ թե հինգ հանգար։ Ավելի աստուց գնանք, թե չէ, եթե գնանք շատ ցավոտ է լինելու։ Կարելի է գնալ առաջին հարկ։ Իսկ որ իջնենք պատվալ դեպի։ Պատվալ ստե, կա։ Հայտ, հա, պատվալ դեպի։ Առաջին հարկ գնա։ Եթե պատվալ առ Եկեք իջնենք առաջին հարկ, տենենք ընդ ինչ կա, կարող է ինչ-որ հետաքրքիր բան հայտնաբերենք։ Եկեք իջնենք։ Այդտեղ ավելի սարսափելի է, քանի որ մութ է եւ պատերին պատկերված է վախենալու նկարներ։ Օրինակ խաչ։ Մայիս։ Գալիս է Որոշ չէր։ Գալիս է գնանք այն լուսավոր սենյակը։ Մայիս, հունիս, հուլիս, Օգոստոս։ սեպտեմբեր։ Ինչ հետաքրքիր է։ Ինչ վախենալու։ Ինձ թվում է, որ ստեղ եղել է այն ժամանակ։ Այ, ինձ թվում է այն ժամանակ ստեղ է։ Ինչ որ շուն է սատկած։ Հիսուս օգնի փրկիր։ Գանք ստե։ Գանք ստե։ Մենք երկրորդ հարկից տեսել էինք սա։ Եկանք տենանք ստե ինչ է։ Սենց վախենալու տեղ է էլի ներքևը քարեր են դե ինչ խոսում։ Ստե ինչ վախենալու։ Սենք Ստե շատ վտանգավոր է, որտեղ կարանք լինենք փոսերը, սենք չտենանք, ընդեղ էլ է փոս։ Այստեղ շատ վախենալու է։ Այստեղ իսկ հիմա արդեն պատվալն է, որտեղ մինուս մի հարկ է իջնում։ Ափսոս աստիճաններ չկա իջնենք։ Կարանք ընկնենք, պրոստը հետո ով է անելու, հետո չգիտեմ։ Փլուզվել է շենքը։ Այն մուտքը ինձ թվում է անտեղից է։ Հա, պատվալից է։ Հա, քելեք այնտեղ, եկեք այնտեղ։ Օ, ես ինչ վախենալու։ Ի դեպ, որս մեղք։ Եկել հենց իթանք ընդդեղ կա։ Ոնց։ Այնտեղ չկա։ Այնտեղ, հա, մուտքը այնտեղ է, ճիշտ է։ Մուտքը այնտեղ չկա։ Ստեղ մուտք չկա, բայց սենյակ կա։ Այդտեղ։ Կարող լինի։ Սենյակներ են, Թափրտած։ զիբիներ են։ Եկեք գնանք այնտեղ։ Լուկ, այստեղ այս թվում մուտքն է եղել, որ այստեղ չի բաց։ Մուտք դեպի ներքև էս ճամփան է։ Բայց ինձ թվում է ստեղ աստիճաններ են հելե, Հա։ որ ստեղ բլել է։ Այդտեղ մուտք կար, որտեղից կարելի է պատվալից հետո մտնել։ Հա, այնտեղ պատվալը, այնտեղ այն յանից է, գիտեմ։ Այնտեղ կա։ Ինձ թվում է տեղանքից է։ Ստեղ էս առաջին մուտքը։ Շատ մուտք է։ Ստեղ նոր ենք նկարել, բայց Հա։ հա։ Գնանք մյուս սենյակը, հայտնաբերելու դեպի մինուս մեկ հատ ճանապարհը։ Միքայել, Միք, Տերենիկ։ Մակայ։ Գնանք մինուս մեկ հատ ճանապարհը մանգա։ Այստեղ է ինչ ասում։ Այո, այո, Vicky, come on, baby. Come on, baby. Ժամանակ մեր էլի այս քարերի Ինչ վախենալու է, ես չեմ։ Ո՞յս ինչ մութ է։ Գնացինք։ Սարդոստայնը սարդ է։ Գնացինք։ Մտի։ Հա դու մտի։ Արա եկեք լուսով, լուսով ով է, եկեք, վախնում եմ։ Մտի։ Հենա, այնտեղ նկարենք։ Այստեղ շատ վախենալու։ Լուզվել է շինությունը։ Ունես տպավորություն է, Ոնց որ գիշերը ինչ որ Եկեք գնում ենք այնտեղ։ Այնտեղ ենք գնում։ Շատ մութ տեղ է։ Գալիս եք։ Տուր։ Կուզեք, կուզես տուր ես եթե այնտեղ նկարեմ։ Կարող եք իրար հետ եթե։ Բայց այնտեղ Իջնեմ գա։ Ինձ թվում է որ Տուր։ Ստեղ ինչ որ լքված վայր է։ Հա։ Ու ինչ որ վախենալու վայր է, էլ լքված չի։ Էս ինչ փորձ է։ Բայց պատվալից մուտք կար։ Հա։ Ստեղ ինձ թվում է ապաստարան ա եղել։ Էյրո, Ապաստարան ա եղել էստեղ։ հետևդ որ նայում ես, է, որ մի քիչ փորած է։ Հա։ Ինձ թվում է դա փորել են, որ այդ պատվալի այն կողմերը այդ հան։ Չեն կարացի հասնեն։ Հա։ Ճիշտ ես ասում։ Ստեղ ինձ թվում է այսքան սա փորել են։ Հինա։ Ստեղ։ Ահա, սա փորել են երևի։ Կարա լինի, չի բացառվում։ Բայց դեպի այն կողմ պատվալ մուտքը ուրեմն տան ներսից է եղել։ Բայց քանդվել է։ Բայց ինձ թվում է այստեղ ապաստարան ա եղել։ Ստեղ արդեն հետաքրքիր չի։ Գնանք առաջին ավելի լավ ստուգենք գնանք։ Բայց առաջին հարկը հետաքրքիր բան չկա։ Ինձ թվում է այստեղ ապաստարան ա եղել։ Ապաստարան է ինչ։ Որ պատերազմի ժամանակ ինձ թվում է մարդիկ եկել են այստեղ։ Ու անտառով փախել են այստեղ։ Ոչինչ։ Այդ բանին հավատում։ Ինչ ո՞վ։ Այստեղ էս մի հատ աչս ավտոստայն ելա։ Ինչ զզվելի տեղ։ Շնորհակալություն, որ նայեցիք այս վիդեոն մինչև այս պահը։ Եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, կոմենտարիաներում գրեք։ Կարող է նկարենք, ուրի կարող է նորից նկարենք, բայց էլի տարբեր լքված վայրերում։ Մենք ոնց հասկացանք, այստեղ եղել է ինչ-որ հյուրանոց կամ էլ շատ մեծ տուն, կամ էլ շենք ինչ-որ։ Շնորհակալություն, որ նայեցիք մինչև այս պահը։ Ցտեսություն։ Դնեք Սիրելի հետևորդներ,